Եվ այսպես ուշադրություն, հիարժակցություն Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի Հանրապետության մի շարք երկրներ պարտավոր են այս պայմանագրությամբ փակել իրենց սահմանները Ադրբեջանի հետ։ Իրանը, Վրաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, եթե իրենք այս երեք երկրներով փակեն բոլոր ցամաքային ճանապարհները Ադրբեջանի հետ, իրենք սրանով միանգամից Լեռնային Ղարաբաղի հարցը կլուծեն խաղաղ ճանապարհով։ Այսինքն Ադրբեջանը կտեսնի, որ եթե Հայաստանը չի գալիս, Բաքուն չի պայթեցնում, ուրեմն մենք ինչ ուզում անում ենք, այս դեպքում Ադրբեջանը կիմանա, որ Հայաստանի կողքին կան պետություններ, որոնք միտված են արդար ճանապարհով հարցի լուծման, եւ իրենք էլ անելու են հնարավոր ամեն ինչ, ինչը որ բխելու է խաղաղության տեսակետից, Իրանի հետ, Վրաստանի հետ, Ռուսաստանի հետ Ադրբեջան ունի ցամաքային սահմաններ, որտեղով որ կարելի ասել օրեկան տասնյակ հազարավոր ադրբեջանցիներ երթևեկում են, եւ այս ամեն ինչը կանգնեցնել ու ցույց տալ Ադրբեջանին իր գործի հակառակ կողմը, ինչպես ինքնա փակել Լեռնային Ղարաբաղը վերցրել շրջափակման մեջ, այնպես էլ ինքը կկտրվի ամբողջ հարևան պետություններից։ Եվ եթե ինքը ասում է, որ մենք Նախիջևանն ենք շրջափակել, Նախիջևանը ունի սահման Թուրքիայի եւ Իրանի հետ, իրենք Նախիջևան գնում են ցամաքային ճանապարհով, օգտագործելով Իրանի ճանապարհները, եւ այնտեղից էլ գնում են Թուրքիա, այսինքն Նախիջևանը շրջափակման մեջ չէ, եւ իրենք կարողանում են Նախիջևան գնալ նաեւ ինքնաթիռով։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանի Հանրապետությունը կտրել Ստեփանակերտից ու վերցնել շրջափակման մեջ, դա ցեղասպանություն է, այսպիսի հայտարարություն արեց նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօրվա այս դեպքի մասին խոսելիս, նշեց, որ Ադրբեջանի այս գործողությունը միտված է ցեղասպանության եւ սա ցեղասպան քայլ է։ Եվ մենք տեսնում ենք նաև հետևյալը, որ ռուս խաղաղապահները արդեն մեծ զորքեր են կուտակում այդ հատվածում եւ զրահատեխնիկաներ են բերում։ Զրահատեխնիկան բերում են, որ քշեն այդ ադրբեջանցի ցուցարարների վրաները, եւ մի քանիսին տրորելուց տեսնենք, թե ինչպես են սրանք իրենց զենքերը թողնում ու փախտում։ Մենք վստահ ենք, որ այս ադրբեջանցիները զինված են։ Մենք վստահ ենք, որ այս ադրբեջանցիների 80% ադրբեջանական հատուկ հետախուզությունից են, սպեցնազից, եւ մենք վստահ ենք, որ այս ամեն ինչը կազմակերպված է Ալիևի աշխատասենյակից, եւ այս ամեն ինչը ունի այլ միտում, քան իրենք ներկայացնում են։ Շուտով իհարկե սրա պատասխանը կտրվի, շուտով սա կկանգնեցվի, բայց սա արդեն երկրորդ դեպքն է, եթե կա երկրորդը, կլինի երրորդը, չորրորդը ու այսպես շարունակ, միջև որ հստակ չկանգնեցվի սա ու սրա վերջը չփորձեն տալ մարդիկ, ովքեր որ իհարկե պարտավոր են, օրինակ Ռուսաստանի նախագահը, ադրբեջանցիները վրաններ են խփել, թե են խմում ու մտածում են իհարկե նրա մասին, թե ինչպիսի պարգևատրում է Ալիևը նրան տալու, բայց ադրբեջանական իշխանությունները իրենք ձախողելու են։ Մենք հույս ունենք, որ Ֆրանսիան կխոսի այս ամեն ինչի մասին, որովհետև խնդիրը նախ եւ առաջ հումանիտար է, եւ քանի որ Ֆրանսիան հանդիսանում է Հայաստանի Հանրապետության լավագույն բարեկամ պետությունը, Ֆրանսիան կարողանա այս հարցին ավելի արագ կարգավորում տալ, քան Հայաստանի բարեկամ մեկ այլ պետություններ։ Իհարկե ՀԱՊԿ-ը, Ռուսաստան, իրենք ասում են, մենք լիազորություն չունենք, իրենք ասում են, որ դա Լեռնային Ղարաբաղն է, Հայաստանը չէ, որ խոսենք, բայց այստեղ կա խնդիր, որ իրենք ականատեսն են լինելու նոր ցեղասպանության մեջ, այսօրվա իրականության մեջ, սա հայտարարություն է, եւ սրա համար արժե վերջին վարկյաններին, երբ այլևս հույս չմնա, վերցնել ողջ զենքեր, զրահատեխնիկաներ եւ Ադրբեջանի վերջը տալ Ալիևին, վերացնել, որպեսզի լինի խաղաղություն։ Եվ այսպես ուշադրություն հրատապտակակատվություն անպայման դիտեք, մինչև վերջատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետությունում, քանի որ տեղի ունենալու Եվրատեսիլը, այդ իսկ պատճառով երկրի ամբողջ տարածքում անվտանգության բարձր աստիճանի միջոցառումներ են կազմակերպվելու, եւ հիմնականում անվտանգային խնդիրը դրված է համալիրի վրա, որտեղ որ հավաքվելու են հազարավոր մարդիկ, ովքեր դիտելու են տեղի ցենց Եվրատեսիլի միջոցառումը, որտեղ նաեւ ժամանելու են տարբեր երկրներից անձինք, շատ դեպքերում նաեւ կարելի ասել հայտնի անձինք, հայտնի ընտանիքներից անձինք, որոնց մասին իհարկե չի հայտարարվում, որպեսզի ինչ-որ հատուկ միջոցառումներ չկազմակերպեն, բայց համալիրում լինելու է անվտանգային շատ ուժեղ միջոցառում։ Նախ մասնակիցները, ովքեր որ գնալու են դիտեն միջոցառումը, մինչև համալիր մտնելը,
պետք է անպայմանստուգվեն հատուկ ոստիկանական սարքի միջոցով, նոր նրանք կկարողանան մուտք գործել համալիրի տարածք։ Այնուհետև տեղի է ունենալու անվտանգային այլ միջոցառումներ, քանի որ սա միջազգային ծրագիր է, այստեղ մասնակցություն ունեն 16 երկրներ, բնականաբար կա նաև Ուկրաինան, որը Ռուսաստանի Դաշնության թշնամին է, այս պայդրության պատերազմում են, և Հայաստանն էլ հանդիսանում է Ռուսաստանի Դաշնության դաշնակիցը, դրա համար էլ իրենք մի քիչ վախեցած են, որ կարող է ինչ-որ բան այնպես չգնա, իհարկե անվտանգությունը այստեղ պահպանվելու է, բայց նաև կարող ենք ասել, որ սա մանկական եվրատեսիլ է, և այստեղ կարելի է նույնիսկ չխոսել անվտանգության մասին, որովհետև դա այնպիսի միջոցառում է, որի համար հաստատ ինչ-որ մի երկիր ինչ-որ բանը չի պլանավորել, այսինքն Ռուսաստանը հաստատ չի մտածելու, որ քանի որ Հայաստանը տեղի է ունենում Եվրատեսիլը, գնանք ու Ուկրաինայի մասնակիցներին մի լավ դաս տանք, այսպիսի բան հաստատ չի լինելու, բայց այնուամենայնիվ մասնակցությունը մի շարք երկրների է, և բացի տվյալ երկրներից բարձրաստիճան հյուրեր են լինելու, և բարձրաստիճան մարդիկ, խոսքը նաև Ռուսաստանի Դաշնությունից ժամանող այդ բարձրաստիճան մարդկանց մասին է, որոնք առիթը բաց չեն թողնում, որ միջոցառումը տեղի է ունենում Հայաստանում, և ցանկանում են իրենք էլ գտնվել այստեղ ու դառնալ դրա մի մասը, մի կողմ թողնել եվրոպացիների այդ քաղաքական խնդիրները ու նրանց հետ միասին մի լավ ուրախանալ, սա իհարկե նկատելի է, բայց նաև սա կարող է լինել խնդիրներ Հայաստանի համար, որովհետև Ռուսաստանին հաստատ դուրս չի գալու Ուկրաինայի հաղթանակը հենց Հայաստանում, այն էլ այն դեպքում, որ Ռուսաստանը այս միջոցառմանը ընդհանրապես այս տարի չի մասնակցում, նրա դեմ ինչ-որ սանկցիաներ են տարբեր տեսակի, նույնիսկ զրկել են մանկական Եվրատեսիլին մասնակցելու հնարավորությունից, Ռուսաստանը դեռևս շատ բաներից է զրկվելու, որովհետև Ռուսաստանը ըստ էության որոշակի կախումներ ուներ Եվրոպայից և ՆԱՏՕ-ի անդամ մի շարք երկրներից, և այդ երկրների դեմ դուրս գալը իր հետևանքները այնուամենայնիվ թողնելու է, և այդ հետևանքների ազդեցության ֆոնին է, որ այսօր Ռուսաստանի Դաշնությունից արտագաղթում են 100 հազարավոր, նույնիսկ միլիոնավոր ռուսներ, իրենց հսկայական երկիրը, որ համարվում է աշխարհի ամենամեծ տարածքներն ունեցող երկիրը, թողնում են ու հեռանում, գալիս են աշխարհի ամենափոքր երկրների շարքում հանդիսացող, օրինակ Հայաստան, այստեղ են ապրում, այստեղ են իրենց աշխատանքը կատարում, նույնիսկ բազմաթիվ ռուսներ եկել են Հայաստան ու այստեղ ընդունվել են տարբեր աշխատանքների, նույնիսկ աշխատում են առաքիչ, ստաբար նկատած կլինեն երևանցիները, և տեսնում ենք այսօրվա Ռուսաստանի վիճակը, մինչև ռուս-ուկրաինական պատերազմը հայերն էին պարբերաբար գնում Ռուսաստան խոպան, հիմա ռուսներն են գալիս Հայաստան խոպան։